Yevka Bond, James Bond, Yevka Kalantaryan, Eduard Kalantaryan. Horvat, Yavuz Bey Horvat, gol, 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 gol! Eduard Kalantaryan-ը մեկնաբան է, ով ունի ոչ միայն ֆուտբոլային անսահման գիտելիքներ, այլև սուր հետաքրքիր և անսովոր արտահայտություններով մեկնաբանությունը համեմելու տաղանդ։ Այսօր BBC-ում ինչպես երևում է պրոֆիլակտիկ աշխատանքների օրը։ Ըստ նրա ֆուտբոլիստները կարող են հնձել մեկը մյուսին, ծննդաբերել հաղթանակը, էլ չենք խոսում Ֆաբրեգասի անվան մասին։ Առաջարկում ենք վերհիշել ամենահետաքրքիր և ինչ որտեղ զավեշտալի արտահայտությունները։ Իհարկե ռիսկի էր գնացել Ռայլ Մկոյանը, բայց լավ է, որ Սեմշովը ժողովրդական լեզվով ասած կուտը կերավ։ Ընդակի փոխարեն գլխով արվածում է ֆուտբոլային հրապարակի վրայով անցնող ճանճերին։ Պետրոն հիմա արագացավ դեպի սեփական դարպասը, իսկ հիմա արագանում է դեպի մրցակցի դարպասը, բայց հասկացանք, որ 2014-ը ձիու տարի է, Ռայո Վալեկանոյի Սնուփ Դոգը Տեհրանը դաշտի վաղոց, ահա, ստացվեց որսալ Քրիստիանոյին, չէ որսալ պատկերացնում են ինչ բան էին նրան տրիբունայում։ Սես է կրկնապատկերը, Նեյմարի հարվածից հետո, հետո Բուսկետսն է ուժեղ հարվածում, Ալվեսը նորից դիպավ գնդակին, և եթե նա շեղեր ուղղությունը նաև այստեղ, ապա Դիեգո Ալվեսին պետք է շնորել Վալենսիայի պատրավոր քաղաքացու կոչին անմիջապես, հենց այդ պահին պետք է քաղաքապետը գար ստադիոն և այդ կոչումը տար։ Այսպես Ձմեռ Պապին են կանչում երեխաները Ամանորին, բոլորը միասին բացականչելը։ Ես էլ այլ եմ Թոնի Քրոսին հանչել, եթե ինչ-որ բան անիչել։ Այսպես նախավարժան կատարող Մարիո Սուարեսին հանչել։ Գործկոմի քարտուղարի մոտ։ Ում էին Ռամոսին, կադրում էլ երևաց Ռամոսը, բայց այդ ընթացքում գնդակին առաջին հանդիպեց Պետեի սափրած գլուխը։ Խոսենք Էդուարդ Քալանթարյանի մարտտեսակի մասին։ Շփվելով նրա ընկերների և հարազատների հետ, հասկանում ենք, թե որքան նվիրված պետք է լինես այդքան սիրված և գնահատված լինելու համար։ Որքան էլ ասենք, տպավորիչ չի հնչի։ Առաջարկում ենք լսել հենց նրան։ Էդուարդ Քալանթարյանի ծննդյան 35-րդ ամյակին նվիրված մաղթանքներ են հղում նրա ընկերները, գործընկերները, սիրելիները։ Էդուարդ Քալանթարյանը մարտային հատկանիշներով հասել նկարագրող ազգային, մարդասեր, պրոֆեսիոնալ արհեստաբան գործի մեջ և լավ ընկեր։ Ես շնորհավորում եմ Էդուարդին, մաղթում եմ, որ իր կյանքի ամենամեծ նվաճումը այս տարի լինի իր երկրորդ բալիկի հյուսաշխատանքը, մաղթում եմ դիառած քսակ և ընկերության համար ջան, մաղթում եմ քեզ երկար կյանք, առողջություն, երջանկություն, համբերություն, որպեսզի դիմանաս մեր ֆուտբոլասերներին և նրանց մեկնաբանություններին կամ մեկնաբանությունների հասցեին։ Մաղթում եմ, որպեսզի ընտանիքում ամեն ինչ հրաշալի լինի, ինչպես մինչև հիմա է, և կանգչարում ես ձեռբերումների վրա, և մաղթում եմ, որպեսզի մնաս նույնքան ընկերասեր, ինչպես որ այս վերջին տարիներին էիր, և բնականաբար շարունակես ընկերություն անել մեզ հետ, և բնականաբար ֆուտբոլ խաղալ մեր թիմից։ Այս դառնա պայծառորը ուզում եմ քեզ մի քանի բան ասել։ Ուզում եմ, որ իմանաս, որ ես շատ ուրախ եմ երջանիկ եմ, որ հանդիմանի մարպայլի ու ուզում եմ, որ միշտ շատ առողջ ես, որ ձերի մոտ մեծ հաջողություններ ունեմ, ու իմանեմ, որ ես կերքած եմ, ու ուղիչ նորմ եմ, բայց ու հանդիմ։ Ուրա, երեխաներիդ արդեն
հասել, մեծ ասնես հասնես կազ նպատակին, ամենալավը իմ շատ սիրելի Էդուարդ Քալանթարյան ջան, վերաբերմունքս գիտես քո եւ ընտանիքիդ հանդեպ, մաղթանքս այն է, որ որևէ ֆինանսական խնդիր չունենաս, այլ խնդիրները կարծում եմ չունես, սերը կա, առողջությունը կա, պրոֆեսիոնալիզմը կա, հա մեկ էլ երկրորդ զավակը արու լինի, որ մեծանա քեզպես կարողանա բաժակ բարձրացնել ու ինձպես էլ կենացնել առաջարկ։ Yeah, ախպեր ես, ես ծնունդդ է, շնորհավոր ցավը տանեմ, ամենալավն ու բարին, դե հասկացար էլ էլ ինչ ասեմ ավել պակաս, լավ մնաս։ Իսկ եթե ավելի լուրջ, ես ուզում եմ քեզ շնորհավորել, քո ծնունդը, ախպեր քեզ երջանկություն, հաջողություն, ամենալավն ու բարին։ Ուզում եմ շնորհավորել ինձ, որ ունեմ պլանում ընկեր, ախպեր, որին մի աչքի թարթումով ես կարող եմ մի ամբողջ նախադասություն բացատրել, եւ ուզում եմ քեզ քո ընտանիքին մաղթել ցանկանալ Աստծո օրհնությունը, թող Աստծո լույսը անպակաս լինի ձեր ընտանիքից, եւ մի շրջապատված դինես քեզ ցանկալի ու լավ մարդկանցով, կենացը դարձրես քո ընտանիքով, քո բալիկներով և ապագա քո ամեն ինչով, լավ լինես, շնորհավոր։ Իմ քաղցը պապա, ծնունդը շնորհավոր, ցանկանում եմ, որ դու միշտ առողջ լինես, երբեք չհիվանդանաս և միշտ երջանիկ լինես։ Ծնունդդ շնորհավոր իմ սեր, ամենալավ հայր, ամենալավ ամուսին, ամենալավ ընկեր։ Մենք քեզ սիրում ենք։ Էդուարդ Քալանթարյանը 35 տարեկան է, մաղթում ենք նրան այնքան գունավոր ապագա, ինչպիսին իր սիրելի ակումբի գույներն են, այնքան սեր և նվիրվածություն, որքան ինքն է տածում ֆուտբոլի նկատմամբ։ Շնորհավորում ենք և շնորհակալ ենք մեզ, ապագա լրագրողներիս և մեկնաբաններիս այսքան տարիներ տված դասերի համար։ Տեսանյութը ձեզ համար պատրաստեցին Սիրարփի Աղաբաբյանն ու Սպարտակ Պետրոսյանը։